Համաշխարհային փորձը հուշում է, որ հնարավոր չէ պատկերացնել հեղափոխություն առանց սեփականության վերաբաշխման։ Ավելին, քաղաքական, քաղաքակրթական, մշակութային փոփոխությունների անհրաժեշտություններից բացի, հեղափոխություններն ունենում են նաև տնտեսական վերաբաշխման անհրաժեշտություն, եւ կախված նրանից, թե որքան խորը հիմնավորում ունի հեղափոխությունը, այնքան ավելի մեծ է լինում սեփականության վերաբաշխումը։ Օրինակ, 17-րդ դարի անգլիական հեղափոխությունը հանգեցրեց հողային նոր սեփականատերերի դասի ստեղծմանը, իսկ թագավորը սկսեց փող ստանալ խորհրդարանից։ Հողային սեփականության փոփոխություն տեղի ունեցավ նաև Հունգարիայում 19-րդ դարում։ Հատկանշական է, որ մինչև 20-րդ դարը սեփականության վերաբաշխումը վերաբերում էր հատկապես հողին, քանի որ ամենակարևոր սեփականությունը հողն էր։ Սեփականության վերաբաշխման շատ ավելի արյունալի եւ կտրուկ օրինակ էր ռուսական հեղափոխությունը, որը փոխեց սեփականատիրության ողջ համակարգը։ Թեև հեղափոխությունը սկսվեց հողը գյուղացում գործարանը բանվորին կարգախոսով, այդուհանդերձ ի վերջո ամեն ինչի միակ սեփականատերը դարձավ պետությունը, եւ ինչպես հայտնի հեղափոխական երգում է ասվում, կորան բոլոր հարուստները տզրուկ։ Давай проклятьем заклеймённый весь мир голодных и рабов. Кипит наш разум возмущенный, и смертный бой верит. Ինքը հեղափոխության առաջնորդ Լենինը, սահմանելով դասակարգային պայքարում, թե ով է կուլակը, ասում էր, որ նույնիսկ այն գյուղացին, որն իր քրտինքով առանց վարձու աշխատուժի ստեղծում է իր հացը, սակայն թաքցնում է այն կոլեկտիվից, դառնում է շահագործող։ Ի վերջո 1930 թվականին խորհրդային միությունում վերջնականապես վերացվեց գյուղացիների հողի սեփականության իրավունքը։ Հատկանշական է, որ 2 տարի անց հսկայական ռեսուրսներով երկիրը մատնվեց սովամահության։ Սեփականության վերաբաշխում տեղի ունեցավ նաև Կուբայում։ Մի քանի փուլով ազգայնացրեցին երկրի բանկերը, ֆինանսական կազմակերպությունները, ապա մնացած բոլոր ընկերությունները։ Դրանից հետո ազգայնացվեց նաև բնակարանային ֆոնդը։ Արտասահմանցիներին պատկանող բնակարանները տրվեցին կուբացիներին։ Ընդհանուր առմամբ պետականացվեցին մոտ 1 միլիարդ դոլար ընդհանուր կապիտալ ունեցող մոտ 1000 ամերիկյան ընկերություններ, մոտ 2 միլիոն հեկտար հող, նավթի վերամշակման և շաքարի արտադրության գործարաններ։ Եվ միայն այս տարվա փետրվարին Կուբայում սահման դրական փոփոխությունների արդյունքում վերականգնվեց մասնավոր սեփականության իրավունքը։ Սեփականության վերաբաշխում կատարվեց նաև Լիբիայում։ Մուամար Քադաֆիի իրականացրած հեղափոխությունից հետո Քադաֆին վստահ էր, որ վարձու աշխատանքը ստրկատիրության մոդիֆիկացիան է, եւ ի տարբերություն խորհրդային գաղափարախոսության, Քադաֆին բացառություն չէր անում նաև պետական ընկերությունների վարձու աշխատողներին։ Սրա հետևանքով 1978 թվականից Լիբիայում մասնավոր ու պետական բոլոր ընկերությունները դարձան այսպես կոչված ժողովրդական։ Քադաֆին կոչ արեց ժողովրդին գրավել պետական ու մասնավոր ընկերությունները։ If communism means being neutral in philosophy, then we reject this neutralism because we are believers in God. Թավշյա կամ գունավոր հեղափոխությունները ևս չշրջանցեցին սեփականության վերաբաշխման խնդիրը։ Ապօրինի կապիտալի օրինականացման համար պետությունը սկսեց խոշոր սեփականատերերի դեմ պայքար, որը հակառակ կողմը սկսեց կոչել քաղաքական հետապնդում։ Վրաստանում, օրինակ, պետականացվեցին անգամ առանձնատներ։ 373 Рішення прийнято. Давайте привітаємо Юлію Володимирівну Тимошенко. Ուկրաինայում 2005-ին սկսեցին խոսել մի շարք ընկերությունների պետականացման մասին, սակայն արևմտյան ճնշումները եւ ներքին արտակարգ մոտակայքը դի վրա թողեցին նախագիծը։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։